Տպավորությունը եւ մթնոլորտը հանդիպման ժամանակ չի կարող չարտահայտել այն նույնը, ինչ կա հասարակության մեջ, ինչ հրապարակում ու փողոցում։ Բոլորը համաձայն են, որ չարիքը պետք է կասեցնի։ Իսկ դրա համար լավագույն վերակատարը բոլորը միանշանակ կարող են փաստել, որ հենց հավատքն է ու հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Գիտեք, ես սովորություն չունեմ փակ հանդիպումների մանրամասներ հանրայնացնելու, պարզապես հավաքված կուսակցությունները, հասարակական կազմակերպությունները շատ ավելի փոքր մարմին են, երևույթ են, քան այն համաժողովրդական աջակցությունը, որը վայելում է այս սրբազան շարժումը։ Պարոն Ամիջանյան, շարժման առաջնորդին եք համարում նարմատիվության դեպքում, իրեն եք տեսնում, դուք նկատում քաղաքական ուժի հանրապետական։ Պատիվ ունեմ խմբակցությունը եւ հանրապետական կուսակցությունը առաջին իսկ օրերից հայտարարել է, որ այս սրբազան շարժման կողմից առաջադրված տեխնացում ժողովրդի կողմից իրապես առաջադրված տեխնացուի ընթացքի համար հանրապետականը եւ պատիվ ունեմը կանի ամեն ինչ, սկսած փողոցային պայքարից, ինչպես անում է եւ վերջացած ազգային ժողովում ընթացակարգային խնդիրների լուծմամբ, ինչպես կանի։ Պարոն Ամիջանյան, Լուսավոր Հայաստանից էին այստեղ եւ ասում էին, որ իրենք եւս աջակցում են սրբազան շարժմանը, բայց ունեն առարկություններ, որ օրինակ նախկինները չպետք է վերադառնան, նախկինների բարքերը չպետք է վերադառնան, ասում են, այդ առումով ունեն առարկություններ։ Լսեք, Փայլակ, իմ մոտ հիմա մեծ խնդիր է առաջանում, ես խոսում էի համերաշխությունից, բայց հիմա պետք է ասեմ, այն ինչին արժան են։ Իսկ Փաշինյանի անհատական օգտագործման նախկինները, Փաշինյանի նախկինները, թե Փաշինյանի նախկին կինն են եղել, թե Փաշինյանի նախկին Սիրուհին են եղել, խոսելու իրավունք ունեն, չգիտեմ խոսելու իրավունք ունեն թե չէ, բայց հաստատ իմ մեկնաբանության արժան չեն։ Ես ներողություն եմ խնդրում, առաջինը Իշխան Զաքարյանը պատիվ ունեմ Դաշնքի հետ, այս պահին ոչ մի կապ չունի, երկրորդ Իշխան Զաքարյանը պատիվ ունեմ Դաշնքի ցուցակում ոչ հանրապետականի կոտայով է ներկայացված եղել, բայց երևի թե ճիշտ չի, որ ես դա ասեմ, բայց շարժման ներկայացուցիչները բազմիցս խոսել են պարոն Զաքարյանի մոտեցումների եւ պատրաստակամության մասին, ես դրան որևէ բան ավելացնել չեմ կարող ես։ Պարոն Ամիջանյան, գործընթացների ինչի մասին էսօր խոսում է շարժումը, երկարատև ժամանակ են պահանջում, ամենայն դեպս եւ ինդիչմենտը եւ գուցե սահմանադրական ինչ-ինչ հարցեր լուծելը, մենք այդ ժամանակն ունենք էսօր, եթե տեսնում ենք սահմանազատման եւ սահմանագծման գործընթացն օրինակ կիրանցում ավարտին է մոտեցել։ Գիտեք, ես սա բազմիցս եմ ասել, մենք ժամանակ չունենք 18 թվականի ապրիլի 25-ից սկսած, դա իմ անձնական կարծիքն է, ցավոք այն ժամանակ դա ոչ բոլորն էին հասկանում, հիմա կարծես բոլորը, բայց գիտեք, կարելի է հավերժ բողոքել խավարից, իսկ կարելի է ուղղակի մոմ վառել, ես ամեն դեպքում մոմ վառելու կողմնակից եմ։ Կարճ հարցը, պարոն Ամիջանյան, հիմա այսօրվա հանդիպմանը, Բագրատ Սրբազանը ինչ հստակ ասում է, այսինքն այնքանով որքանով կարող եք հանրայնացնել, ինչ է ակնկալում քաղաքական։ Ես արդեն իսկ ասել եմ, որ փակ հանդիպումների մանրամասներ չեմ հանրայնացնում, բայց առկա է, ես շատ քիչ կամ երևի երբեք չեմ տեսել այնպիսի կոնսենսուսային դրսևորումներ, ինչքան տեսել եմ այսօրվա հանդիպմանը, մեծ, շատ մեծ վերապահումներ ունենալով հանդիպման շատ ու շատ մասնակիցների անձերի եւ կամ միավորների նկատմամբ, բայց համերաշխությունը ակնհայտ է։